մենք այսօր քննարկելու ենք հաստիքացուցակներում փոփոխություն, ավելացումների հարց, երկու տարի ավելացնում ենք ամենտեղ, բացի շինարարական բլոկից, որտեղ մեր ծանրաբեռնվածությունը կա եւ օբյեկտիվ է։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում սրան եւ առաջարկում, եթե պատասխանը իրականում չպետք է տրվի 15-օրյա ժամկետում, 30-օրյա ժամկետում շինթույլտվությունների, ապա ավելի լավ է մեր քաղաքացիների նյարդերը չբորբոքենք եւ գրենք, որ կպատասխանենք այն ժամանակ, երբ որ կհասցնենք։ Օրենքի փոփոխության պատճառով ինքնակամերով դիմումները կազմել են 27,000, այսինքն 27,000 դիմում ենք ստացել մենք։ Սա աննախադեպ քանակ է, եթե անգամ տարիների բաժանենք։ Բնականաբար, այո, մեր ճարտարապետական վարչությունը շատ մեծ լարվածության եւ շատ մեծ ծավալի տակ է այս պահին, եւ այդ մասով, նույն ինքնակամերի մասով, ես նաեւ հայցում եմ մեր բնակիչների ներամուծությունը, որովհետեւ ուղղակի հնարավոր չէ, ինչքան էլ մենք մեծացնենք մեր հաստիքացուցակը, 27,000-ը միևնույնը հնարավոր չէ շատ արագ սպասարկել։